Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Կարծում եմ, եւս նկատել եք, որ ներկայիս քաղաքական իշխանության օրոք քաղաքական հայացքների պատճառով հետապնդումներն ու ռեպրեսիաները այնքան արագ տեմպերով են զարգանում, որ անգամ մենք փաստաբաններս դրա մասին խոսել չենք հասցնում։ Բայց այնուամենայնիվ քիչ առաջ ինձ դիմեցի մի խնդրով, որի մասին ուղղակի չխոսալ կամ դա հրապարակային քննադատության առարկա չդարձնել չեմ կարող։ Ուրեմն ինչ է տեղի ունեցել։ Արցախցի զոհված զինծառայողի քրոջը 5 երեխաների, որից 3-ը մանկահասակ երեխաներ, նրանց այդ երեխաների ներկայությամբ քիչ առաջ Նոր Հաչնի իր բնակավայրից մի քանի ոստիկաններ ձերբակալել եւ տեղափոխել են Դիլիջանի քննչական բաժին զուտ այն բանի համար, որ նա ֆեյսբուքյան հարթակում Նիկոլ Փաշինյանի հասցեին բռնության կոչ է արել մեկնաբանություններում։ Ինչ որ եթերի տակ մեկնաբանություններում Նիկոլ Փաշինյանի հասցեին բռնության կոչ է կատարել։ Կրկնում եմ, զոհված զինծառայողի քրոջը, Արցախցի տարհանված, անուն ազգանունը հիմա չեմ նշի, անձին ձերբակալել 5 երեխաների ներկայությամբ, 3-ը կրկնում եմ, մանկահասակ երեխա, իսկ երեխաներից մեկն էլ ստիպված էր նրա հետ տեղափոխվել ոստիկանության բաժին, տարիքով փոքր է, անընդհատ լացում էր եւ այլն։ Ձերբակալել եւ տեղափոխել են քննչական բաժին։ Դիլիջանի քննչական բաժին։ Այ այս ժամին, այո, այ այս ժամին ձերբակալել եւ տեղափոխել են քննչական բաժին։ Նիկոլ Փաշինյանի հասցեին բռնության կոչ հասցնելու համար։ Ինչ որ ենթադրյալ այդպիսի մտածածին մի արարքի համար։ Ես սրա մասին ուղղակի կրկնում եմ, չխոսալ չեմ կարող, ես ցանկանում եմ բոլորիդ այս մասին իրազեկել, որպեսզի բոլորդ հասկանանք, ինչպիսի ռեպրեսիաների ենք ենթարկվում մեր քաղաքական հայացքների պատճառով կամ մեր, չգիտեմ, խոսքերի ու արտահայտությունների պատճառով։ Մանավանդ թիրախ են արցախցիները։ Բա ինչպես կարելի է ժամին մարդուն բերման ենթարկել, չգիտեմ, ձերբակալել նրան, կնոջը, զոհված զինծառայողի քրոջը, 5 երեխաների, այսինքն բազմազավակ երեխաների մորը, մանկահասակ երեխաների մորը, բնակավայրից երեխաների լացկոցի տակ։ Բա ինչ եք անում, ժողովուրդ։ Ինչ է կատարվում вообще։ Ես շատ զայրացած եմ, հետևաբար այսքանով կսահմանափակվեմ, ուրիշ ասելիք չունեմ։